ես ասեմ, որ լայնամասշտաբ պատերազմի վերսկսման վտանգ, որպես այդպիսին այս պահին ջերմությունություն, հաշվի առնելով նաև 16 թվականի ապրիլյան դեպքերը, եթե ապրիլյան դեպքերին ես բազմաթիվ անգամներ անդրադարձել եմ եւ ասել եմ, թե ինչ հիմնական պատճառ դարձավ, որ Ադրբեջանը դրանց հետ ավանտյուրա է, բայց հիմա մեր ուրեմն պաշտպանական շրջանները, Արցախի Հանրապետության եւ նաեւ մեր համապատասխան կառույցները ուշի ուշով հետևում են այն բոլոր գործընթացներին, որ տեղի են ունենում Ադրբեջանում. Որևէ մեկի համար գաղտնիք չի, որ հիմա մենք կարողացել ենք ամբողջ սահման երկայնքով տեղադրել այն հնարավորությունները ռազմական, որոնք թույլ են տալի բավականին մեծ խորությամբ մշտադիտարկում անցկացնել Ադրբեջանի տարածքների նկատմամբ, հատկապես այն տարածքների, որտեղից հնարավոր շարժեր ու տարբեր տեղադաշնումները կարող են հանգեցնել որոշակի լարվածության, ինչու՞ չէ նաև ռազմական բախման։ Եվ Հայաստանը, ավելի ճիշտ Արցախի Հանրապետության համապատասխան կառույցները բազմաթիվ անգամներ հայտարարել են, որ եթե Աստված մի արած արձակման որևէ վտանգ սպառնա Արցախի Հանրապետության տարբեր պաշտոնական շրջանների նկատմամբ, ապա Արցախի Հանրապետությունը իրեն իրավունք է վերապահում կանխարգելիչ հարվածներ հասցնել։ Իսկ դրա հնարավորությունը այսօր Արցախի Հանրապետության համապատասխան կառույցների, հատկապես Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը ունի, եւ Աստված մի արած է, եթե նորից Ադրբեջանը փորձի գնալ նման կարգի ոտնձգությունների, ես կարծում եմ, որ շատ թանկ կնստի ինձ Ադրբեջանի վրա։ Պետք է անձնավորել նաեւ ասել, որ մենք 16 թվականին չունեինք դիտարկման այն հնարավորությունները, որ ունենք այսօր, տեղեր կա, որ նույնիսկ մինչև 50 կիլոմետր եւ ավել խորությամբ մենք կարողանում ենք տեսնել, թե հակառակորդը ինչ տեղաշարժեր է անում։ Մենք որ հիմա հանկարծակի ուշադրի գործողությունների գնալու հնարավորություն չունի Ադրբեջանը, որպեսզի կարողանա Արցախի Հանրապետության բանակին անակին գալու դեր։ Մենք կարողանում ենք դիտարկումներն անել։ Ես չեմ ուզում շատ կոնկրետ թվեր ասել, ուրեմն ամբողջ երկայնքով Արցախի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանի ամբողջ երկայնքով տեղադրված են համապատասխան սարքավորումներ, հիմա էլ շատ ինտենսիվ աշխատանքներ են գնում, դրանք շատ ավելի կատարելալուծելու, ուրեմն կարողանում ենք մինչեւ 50 կիլոմետր, դա երբ ցանկանանք կարողանում ենք դիտարկումը անել։ Այդ առումով հնարավորությունները այսօր շատ ավելին են, քան երբևէ եղել։ Հավատացեք, որ որոշ ժամանակ հետո դրանք շատ ավելի կմեծանան։ Մենք արդեն նույնիսկ մեր անդրադարձու սարքերի, ուրեմն մի խոսքով, այդ ամեն ինչը արվում է, բավականին բարձր մակարդակ։